Asbek Beksi'si hayat. Mektup. İren mama mektup rotsi ikazı. Asbek Beksi'si hayat. Asbek Beksi'si hayat. Asbek Beksi'si hayat. Asbek Beksi'si Ага, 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 ага
Այս ճամփորդության հետ մի քանի տարվա աշխատանք, որոնումներ, բազմաթիվ մարդկանց հետ հանդիպումներ, քննարկումներ են կապված։ Ցանկացած երկիր պարուրված է գաղտնիքով, սակայն Աֆրիկան առավել ևս Եթովպիան կրկնակի ու քարակի, որովհետև գրեթե միշտ փակ է եղել աշխարհի ու եվրոպացու համար, եւ միայն հայերը անարգելք մուտք ունեին, ու հաճախ էլ ընկղվելով դիվանագիտական, հոգևոր, տնտեսական ու պետական ատյաններում, մնում էին ընտանիք կազմում, փոխանցում գործը ժառանգներին։ Հիմա Եթովպահայ համայնքի ամենահին ու նշանավոր Քորաջյան ընտանիքի ժառանգ Կարբիս Քորաջյանի ուղեկցությամբ սկսել ենք ճամփորդությունը դուրս գալով մայրաքաղաք Ադիս Աբեբայից դեպի հյուսիս։ Միանգամից ասեմ, երկիրը լեռնային է, մեծ է, 1,100,000 քառակուսի կիլոմետր, բազմամարդ է, անցնում է 80 միլիոնը։ Նկատեցիք, ամենքը զբաղված են ինչ-որ բանով, շարունակ երթի մեջ են։ Թանա լիճը ոչ միայն Եթովպիայի, այլև Աֆրիկայի մեծագույն ավազաններից է։ Սևանից 2.5 անգամ մեծ է ու գտնվում է 1900 մետր բարձրության վրա։ 1678 թվականին Աղթամարի կաթողիկոս, ընդհատումներով Պոլսի պատրիարք Հովանես արքեպիսկոպոս Թութունջին Կահիրեից ճանապարհ ընկավ Հաբեստան։ Երկրի լայնությունը 5 ամսվա ճամփա է, այստեղ 6 քրիստոնյա թագավոր է, բայց գլխավորը Դումպիո թագավորն է։ Այս 6 թագավորները մի օրենք ու մի հավատ ունեն, և երկու ազգ, մեկը թելմանոսները, որ հերյաներից են առաջ եկել, մյուսը թադեոսականները, որ հայերից են առաջ եկել, կան նաև մահմեդականներ, որոնք հետո են եկել։ Հունիսից հոկտեմբեր ձմեռը, բարձր լեռներում ձյուն է գալիս, և այս 4 ամսվա ընթացքում օրը 2 անգամ անձրև կգա, և ջուրը կհավաքվի մի ծովակի մեջ, որի շրջագիծը 15 օրվա ճանապարհ է։ Այս ծովակի շուրջը ավազի չափ լեցուն է փղերով, գոմեշներով, առյուծներով, կապիկներով, ամենայն անճոռնի կենդանիներով։ Երկիրը բարեբեր է, միշտ կանաչ և լի պտուղներով, մարդիկ մերկ են ու ոտաբուբիկ, և երկրի ձիերից դյուրաշարժ ու սրընթաց։ Թութունջին գրում է, որ երկրում 100,000-ից ավել եկեղեցի կար։ Սա իհարկե չափազանցություն է, բայց հաշվի առնելով բազմաթիվ սրբավայրերը, քարանձավ մատուռները, ճգնավորների մենաստանները, պետք է հասկանալի լինի, ինչպես օրինակ մենք Անեին համարում ենք 1001 եկեղեցիների քաղաք։ Թանա լճում բազմաթիվ կղզիներ, մենաստաններ կան, ամենահինը Ազուա Մարիամ վանքն է, որը գործում է 14-րդ դարից։ Սա ամենամեծ կղզին է, և 10,000 մարդ է ապրում։ Մշակում են սուրճի փոքրիկ այգիներ, զբաղվում են փայտածուխի, ձկան, հուշանվերների վաճառքով։ Եթովպացիները շատ նվիրված են իրենց համայնքի սրբավայրերին, իրենք են նորոգում ու բարեկարգում եկեղեցիները։ Սնվում են շատ քիչ, միայն կեսօրյա պատարակից հետո։ Որեմն ամենք միցայնը մի նպատակ ունի, ժողովուրդը կանչելու, քահանաթաց կանչելու, դիգիններուն կանչելու, զանազան ցայներ կան, ու նման քյուղեն դուքանաս ցայնը նսել։ Մինչև 4-րդ դարը Եթովպիայի բնակցությունը հրեադավան էր, քանի որ Աքսումի արքայական տոհմը սերում էր Սողոմոն թագավորից։ Սակայն առաջին քրիստոնյա եկեղեցին Հուդիթ թագուհին կառուցեց մեր թվարկության 70 թվականին, 319-ին Աբրահա թագավորի ժամանակ երկիրը ընդունեց քրիստոնեություն։ Եթովպացիները հայերի, ղպտիների, ասորիների նման մերժեցին Քաղկեդոնի տիեզերական ժողովի պահանջները և շփվում էին միայն հավատակից միաբնակ քույր եկեղեցիների հետ։
Հաբեշ վարդապետները հաճախ ձեռնադրվում էին Երուսաղեմի հայոց պատրիարքի կողմից։ Եթովպական մետրոպոլիտությունը երբեմն ղեկավարում էին հայ հոգևորականները։ Երևի հենց սա նկատի ունենալով Թութունջին նշում է, որ բնակիչների մի մասը սերում էր հայերից։ Եթովպական տաճարները բոլորաձև են, կրկնակի դուռ ունեն, դրսից եղեգնապատ են, տանիքը հյուսված է ևկալիտե ծողերով, կենտրոնում մեծ թմբուկի վրա ամբողջ շրջանագծով նկարազարդ աստվածաշնչյան պատկերներ են։ Այս որմնանկարները 200 տարվա պատմություն ունեն և շատ առարկայական գործառույթ, քանզի անգրագետ հավատացյալի համար մեկ նկարը ավելին է, քան 1000 բառը։ Մենք միշտ պահում ու պաշտպանում ենք մեր ավանդույթները, հարգում ենք մեր բոլոր սրբերին, և ոչ մեկը չի կարող խախտել ու սասանել մեր հավատը։ Ես լսում եմ ունայում եթովպական Սուրբ Գաբրիելին, Սուրբ Մինասին, Սուրբ Մաթեոսին, նրանք ճիշտ նույն պատկերն ունեն, ինչ եկեղեցու ներսում աղոթող ապաշխարողները, նույնիսկ մանրավաճառներն ու ողորմություն խնդրող երեխաները։ Ու հասկանում եմ, որ անցյալը այստեղ առասպել չի դառնում։ Բնակիչների մի մասը զբաղված է հուշանվերների վաճառքով։ Մշակված կաշվի վրա նկարված սրբապատկերներ են, տարաբնույթ զանգեր, խաչեր։ Ի դեպ, խաչերը շատ տարբեր ու բազմահյուս են, յուրաքանչյուր գավառ խաչի իր ոճն ունի։ Եթովպիա անունը հունական ծագում ունի և բառացին նշանակում է արևակեզ մարդկանց երկիր։ Միջնադարում արաբների միջոցով սկսվեց շրջանառվել Հաբեշստան տարբերակը, երկրում բնակվող Էլ Հաբեշ ժողովրդի անունից։ Արաբների միջոցով տարածվեց նաև սուրճը, որի հայրենիքը հենց Եթովպիան է, և անունն էլ ծագում է Կաֆա նահանգից, բայց անհիմն տարածվել է Արաբիկա անունը։ Լավագույն տեսակը Հարարի Մոկոն է, և վաճառվում է 1 կիլոգրամը $10։ Իսկ բանը, հեշտ է ամուսնանալ աղջիկներին ստեղ, որ կղզու վրա ապրում է։ Ոգունո այնա պարմը։ Որեմն աս պանի մեջ։ Սովորության մեջ ախնաբահություն է շատ դարել և իրենց ազգանգանքի մասի շատ չեն խոսում։
ով է որ գլեցել է սուրճը։ Fantastic. Oh, okay. Yes. It's very good. All right. Good. Why you? Դե տոբական մաքուր սուրճը արածույի եւ մեծ քարը խարգվել է։ Դեմ ընդանուր արման կխմեն արած շաքարի, կամ երբեմն այլ մի քիչ չմա։ Լեսնես ալբալոյի։ Եթովպիա գալուց առաջ 17-18-րդ դարերի մի քանի ճանապարհորդների ուղեգրություններ էի կարդացել։ Բոլորը հիանալով երկրի հարստությամբ ու գեղեցկությամբ նշում էին, թե որքան դժվար անցանելի ու վտանգավոր են ճանապարհները, նրանցից մեկը համեմատում է նույնիսկ Դանթեի դժոխքի հետ։ Հիմա շատ լավ ճանապարհներ են, զարգացած է նաև օթային ներքին ցանցը։ Թանալը ճիկղզի մենաստանները փակ են եղել օտարերկրացիների համար, շատերը առ այսօր փակ են կանանց համար։ Նման միաբանություններ քրիստոնեության վաղ շրջանից սկսած երբևէ չեն լքվել։ Միաբանները իրենք են հոգում իրենց կարիքները, բրդից թել են մանում, թելից կտոր, անպաճուճ հագուստ։ Մագաղաթի գրքերը իրենց առօրյան է, թագավորների թագերն ու կենցաղային իրերը անպաճուճ մի սենյակում։ Քանի որ լիճը մոտ էր երբեմնի մայրաքաղաքին և կղզիներից մեկում էլ արքայական դամբարանն էր, ամեն սերանդափոխության հետ ավելանում էին նմուշները։ Հետաքրքիր է, չէ՞, ապրել նախնիների իրական և նրանց հզորությունը խորհրդանշող առարկաների հարևանությամբ։ 1307-1336 թվականի թագավորի թագնա։ Written for GS. GS is for Initiate Language in English. Բրիտանացի ճանապարհորդ Նեաբան Դեվիդ Բեքստոնը 5 տարի ապրելով Եթովպիայում Հաբեշներ Սողոմոն թագավորի ժառանգները գրքում գրում է, որ հաբեշական վաղ ավետարանների նկարազարդումները կրում էին հայկական ազդեցություն, որոնց նախատիպերի հետ նրանք ծանոթ էին Երուսաղեմի մանրանկարչության դպրոցից։ Աշխարից մոռացված այս փոքրիկ կղզում պահպանվող մանրանկարների այս տրցակը մեր երբեմնի մշակութային գերակայության արդյունքն է։ Հին աշխարում Նեղոսը պաշտամունքի առարկա էր և համարվում էր օվկիանոսի որդին։ Ուստի նրա ծնունդը, այսինքն ակունքը, թաղված էր գաղտնիքով։ 1678 թվականին Կահիրեի ճանապարհ ընկած Հովանես արքիեպիսկոպոս Թութունջին 68-րդ օրը հասավ Զանա Թանա ծովակին։ Նիլ գետի ակն այս ծովակիս մեջ է և երկու սարա միջով կգնա Մսր, որ Մսրա երկիրը շեն պահի։ Եթե Հաբեշի թագավորը կամենա, կարա կտրել Մսրա ջուրը։ 333 տարի առաջ արքիեպիսկոպոս հայ ճանապարհորդը առաջին օտարերկրացիներ, որ նկարագրեց Կապույտ Նեղոսի Աբայի ակունքը։ Վերադարձից հետո Կահիրեում նա ընդարձակ մի զեկույց գրեց Եգիպտոսում Լյուդովիկոս 14-ի դեսպանին։ Երկու տասնամյակ անց ֆրանսիական արքունիկից Եթովպիա եկած բանագնացների մեջ մասնագետներ կային, որոնք պետք է ուսումնասիրեին Նեղոսը շրջելու իրական հնարավորությունը։ Այդպիսով Եգիպտոսը գրաված Օսմանյան կայսրությանը կտրելով կենսատու միջոցից։ Եթովպիայում շատ են մանուկները, յուրաքանչյուր ընտանիք 5-6 երեխա է ունենում, նրանք էլ շատ անմիջական են, շարունակ հետապնդում են, կանգնում խցիկի առջև, հետո բղավում, ֆոտո մանի, գրեթե միշտ շրջապատված ես վառվռուն հետաքրքրասեր գեղեցիկ դեմքերով։ Ես
Նեղոցի ջրվեժը Եթովպիայի այցեքարտերից է։ Նախկինում այն ավելի ջրառատ էր։ 40 տարի առաջ գետի մի մասը թեքվել է դեպի հիդրոէլեկտրակայան։ Այստեղ շատ են այցելուները։ Լեռնաբնակ Եթովպացու համար սա դրախտային վայր է։ Տեղացիներին էլ հարմար առևտրային հանգույց։ Առաջարկում են կարպետներ, ձեռագործ վզնոցներ, կենցաղային բազմաբղետ առարկաներ։ Պիտանի մի բան միշտ գտնվում է։ Գներն էլ եվրոպական չեն։ Եթովպիայում օրվա ժամային հաշվարկը ավարտվում է արևամուտի հետ և սկսվում է արևածագով։ Չէ, սա հեքիաթ չէ, կինո չէ, Աֆրիկայում ենք, Նեղոսի ափին։ Առաջին օրվա նկարահանումները հրաշալի անցան։ Եթովպական ճամփորդության երկրորդ օրն է։ Կրկին դիմենք 1678 թվականին արքիեպիսկոպոս Հովանես Թութունջիի գրառումներին։ Ի դիվանապետու Հաբեշի թագավորին, վեզիրն, վասն մեր խնդրանք հարավ թագավորին, եղավ հրաման գնալու, տեղեն 30 օր հասանք Իդումպիա, որն է գա Հաբեշու թագավորին։ Քաղաքը երկու չափ մեծ է, քան Ստամբոլ, առանց պարսպի, և թագավորին տունն է միայն պարսպով։ Հաբեշու գլուխը Դումպիո թագավորն է, իբրև իմպերատոր և հույժ բարեպաշտ է։ Աքսումի հազարամյա հարստությունից հետո Եթովպական արքունիքը չուներ մշտական նստավար։ Մշակութային կենտրոնները խոշոր վանքերն էին, իսկ կայսրության քաղաքական կենտրոնը շարունակ տեղաշարժվող հսկա արքայական բանակավայրն էր։ 17-րդ դարի սկզբին կաթոլիկներին երկրից վտարելուց և քաղաքական կայունություն հաստատելուց հետո Վասիլիդաս թագավորը 1636 թվականին հիմնեց Գոնդար մայրաքաղաքը։ Այստեղ բնակվում էին հպատակ իշխանների, կուսակալների ընտանիքները, ինչպես նաև առանձին թաղամասերում քրիստոնյաներ, մահմեդականներ և հրեաներ։ Վասիլիդասին հաջորդեց որդին Յոհանես առաջին բարեպաշտը։ Հենց նրա իշխանության ժամանակ էր, որ արքիեպիսկոպոս Թութունջին մտավ մայրաքաղաք։ 14-րդ դարից սկսած Եթովպական ժամանակագիրները մանրամասն նկարագրել են իրենց թագավորների գործունեությունը։ Մեզ հասած թագավորների քրոնիկոնում կարդում ենք. Այս ձմեռ եկավ Հովհան անունով արքիեպիսկոպոսը Հայաստանից։ Մտավ արքունիք իր հետ բերելով աշխարհի իմաստուն ուսուցչապետի, մեր թանկագին հայր Եվստաթեոսի մասունքները և Ալեքսանդրիայի պատրիարքի ուղերձը։ Արքայից արքան կանչեց մետրոպոլիտին, իշխաններին, ուսուցիչներին և կարդացին ուղերձը։ Եթովպիայի ուղափար թագավոր որդի, սիրելիները իմ և ուսուցիչներ ու իշխաններ, ընդունեք Հայաստանից եկած ուխտավորին և ճանապարեք նրան խաղաղությամբ։ Այնուհետև Թութունջին ենթարկվում է դավանաբանական մանրակրկիտ քննության, որից հետո հայտարարվում է.
Քանի որ քո հավատն ու սովորույթները համաձայն են մեզ հետ, ընդունում ենք քեզ և թանկագին մասունքները։ Գիտեք, պարզվում է, որ նրանց միջև թարգման է հանդիսացել Արքունիքում ծառայող հայ վաճառական Մուրադը։ Հաջորդ օրը Արքունիքը, Յասու թագաժառանգը հավաքվեցին մետրոպոլիտի տանը, հետո դուրս եկան տոնական հանդերձներով ու մեծականակ ժողովրդի և շեփորների ուղեկցությամբ տարան մասունքները եկեղեցին։ Գոնդարի թագավորները բազմաթիվ պալատներ, կամուրջներ, եկեղեցիներ են կառուցել, որոնք կանգուն են առ այսօր։ Նշանավոր շինություններից մեկը Վասիլիդաս թագավորի ջրավազանն է, որը լցվում է տարին մեկ անգամ Հիսուսի մկրտության օրը, և հազարավոր ուխտավորներ ընկղվում են օրտնված ջրով ավազանի մեջ։ Հայք, ես է հայք։ Ե՞ հայք։ Ես։ Ուղդի է ճաշկուտ ենք, հայք գմնդայք։ Արդեն հինգերորդ օրն է, բնապատկերը փոխվում է, երկրի կենտրոնում ենք, հեռու բոլոր քիչ թե շատ մեծ բնակավայրերից, և ոչ մի կապի միջոց մեզ հասանելի չէ։ Կտրուկ շրջադարձ ենք կատարում արևելք, դեպի Արմանիա գյուղաքաղաք և հայք լիճ։ Բկալը զիրը տելևիզիոն ու նգարոտ, եզի կատամասը մնդն նով։ Արմանիա։ Արմանիա, լե մնդն ու Արմանիա այդ ավալով։ Ենի ես ունը մսարը ուն առակով։ Ալավով, ուղամ եսի դետով։ Ես ուժունում մեկո։ Սմայ, Եթովպական աղբյուրները նշում են, որ դեռ 7-րդ դարում այստեղ հայկական գյուղ է եղել։ Հայերը վաղուց են հեռացել, սակայն անունը պահպանվել է։ Հայք, թվում է այս անունն էլ կապված է հայերի հետ, սակայն հայք եթովպերեն նշանակում է լիճ, օրինակ հայք թանա, այս բնակավայրի և ծովակի անունը պարզապես լիճը։ 2000 մետր բարձրության վրա գտնվող տարածքը վայրի բնության, կենդանական աշխարհի և մարդու համակեցության օրինակելի ընտանիք է։ Լճի արևելյան մասում թերակղզու վրա Սուրբ Ստեփանոս վանքն է։ Հենց սկզբից ապշեցնում է խաչը, այն նման չէ եթովպականներին և շատ հայկական է։ ይጠቀማሉ በቃ በእንትን በተለይ በመስቀል የሚያምኑ ካቶሊኩም ኦርቶዶክሱም የዚህ አይነት መስቀል ሲጠቀሙ አያለሁ ግን ፐርፌክት የዚህ ሀገር ነው ብሎ ማለት የኢትዮጵያዩም ምሽ ተዋናባናካን ኸርደጁቱነር են եղել հերթական արճակատումից հետո եւ ստաթեոսը 1353 թվականին համախոհների հետ մեկնում է Հայաստան այսինքն Կիլիկիա ապաստանում է Սիսի կաթողիկոսի մոտ որտեղ էլ մահանում է Աշակերտները հայ հոգևորականների հետ
վերադառնում են Սուրբ Ստեփանոս վանքը։ Սկսվում է թարգմանչության եւ գրչության բեղմնավոր շրջան։ Ավետարանների պատկերազարդումներում բացահայտ է հայկական մանրանկարչության ազդեցությունը։ Հին եթովպերեն գիզի է թարգմանվում Գրիգոր Լուսավորչի վարքը։ Եվստաթեոսի մահից հետո 326 տարի անց էր, որ Հովանես արքեպիսկոպոսը եկավ Հաբերստան ու բերեց սրբացված ուսուցչապետի մասունքները։ Հիշում եք, մեծ ակնածանքով արքունիքն ու ժողովուրդը ընդունեց նրան։ Սակայն հասկանալի չէ, ինչու իր ուղեգրության մեջ Թոթունջին այդ մասին ոչինչ չի ակնարկում։ Բանական կյանքը, ինչպես դարեր առաջ, այսօր էլ շարունակվում է։ 70 կուսակրոն եւ մի այդքան էլ ապաշխարողներ կան։ Արևամուտին բանանի փակվող տերևների, հավալուսների ու ձկնկուլների ամբռնազբոս մտերմության դարավանդներով լիճը շրջապատող լեռնաշղթայի մեջ քեզ զգում ես Սևանի կամ Վանի ափին։ ስለዚህ የኖህ መርከብ ደግሞ ወደ አራራት ተራራ ላሊበላን የኢትዮጵያ ሂውሲሱን ፖከር ካ ሳካን երկրի գլխավոր սրփավայր ուխտավայրերից 2500 մետր բարձրության վրա գտնվող Ռոհա քաղաքում 12-րդ դարում Զագվեի արքայական տան հիմնադիրը Լալիբելան ձեռնարկեց անօրինակ ժայռափոր ստորգետնյա մոնոլիթ եկեղեցիների, պալատների ու դամբարանների շինարարությունը։ Սուրբ Գևորգը իր տեսքով տարբերվում է մնացած 10 շինություններից եւ նվիրված է Եթովպիայի հովանավոր Բետե Գեորգիսին։ 12 մետր լայնություն ունեցող խաչաձև տաճարը 12 մետր խորանում է հրաբխային ապարաժի մեջ եւ խորհրդանշում է Արարատի ստորոտին հանգրվանած Նոյան տապանը։ This is the world famous church St. George, which was built from 12th century by King Lalibela. Երահարկ եկեղեցին տապանի հատակագիծն ունի։ Առաջին հարկը ջրի տակ էր, երկրորդում անասուններն էին, իսկ երրորդում Նոյի ընտանիքը։ Սուրբ Գևորգ եկեղեցին համարվում է աշխարի 8-րդ հրաշալիքը։ Քաղաքի 10,000 բնակիչներից 1,000-ը հոգևորականներ են, ու շուրջ տարին ամեն օր արևածակից արևմուտք քաղաքը ներծծված է ընդերքից լսվող սաղմոսներով, շարականներով, ուխտավորների հոսքով։ Սա իսկական բիբլիական օազիս է։
Լալիբելա թագավորին Աստված պատվիրեց առանց շաղախի, մեխի ու ատաղցի եկեղեցի կառուցել։ Եվի հեճուկը Սալայեդինի, որը 1187 թվականին գրավել էր Երուսաղեմը և Եթովպիայի քրիստոնյաների համար Սուրբ քաղաքի մուտքը փակվել էր, կառուցվեց մայրաքաղաք, որը քրիստոնյա աշխարհի համար դարձավ Նոր Երուսաղեմ։ Ստորգետնյա ուղիներով իրար միացող տաճարների շինարարությունն ավարտելուց հետո Լալիբելա թագավորը հրաժարվեց գահից ու ճգնավորի նման առանձնացավ անձավներից մեկում։ Նրա մահից հետո քաղաքը վերանվանվեց իր անունով։ Հնագետները պարզել են, որ նման քաղաք կառուցելու համար 40,000 արհեստավորների ամենօրյա ու հարյուրամյակ տևող աշխատանք է պահանջվել։ Բայց եթովպացիները վստահ են, որ թագավորին օգնել են հրեշտակները, ու դեպի դրախտ գնացող ճանապարհն էլ բացվել է մեկ գիշերվա մեջ, ճեղքելով տուֆի ու գրանիտի քարծր շերտը։ Միշտ ունեցած ենք Թուրսեն ուսուցիչներ, մասնավորապես Մելքոնյանեն, հետագային ունեցանք Բերութեն, Սուրիայեն և Եգիպտոսին։ Մենք ունեինք և մեր դեղի ուժերը, և միշտ ունեցած ենք մեկ հատ եթովացի ուսուցիչ։ Մտնենք դպրոց։ Հազարներ 28-ին, երբ որ եկեղեցի հիմնակարը կտրվի, այն ժամանակ եթովահարություն 2 դպրոց ուներ։ Որոշ հայեր գմոդենան Մատիկ Գևորգովի, որ շատ հայտնի վաճառական ուներ, և Վիսեր Մուրադյանը եկեղեցին կառուցեց, դունա դպրոցը կառուցեց։ Ինքնա գսեր մեկ պայմանով, եթե 2 դպրոց չկա, եթե բաժանումը ընդհատեցին, ուրեմն շատ գեղեցիկ 40 դպրոց կառուցեց։ Թասարանի միայն հայ աղջիկն է, որ գլա զավակը Աբո Բաղդասարյանին, Աբո Բաղդասարյանի սրելի բարեկամս եղած է դպրոցական, և իրենց մեծ հայրը եղած է թագավորին ոսկերիչը, և Լիսան մի հատ հայ աղջիկ է։ Ամեն գրակ եկեղեցի։ Եվ եկեղեցի։ Ամեն գրակ։ 2, 3, 4, 5, 1 cycle and fish alive, 6, 7, 8, 9, 10, 10, 11, go again, why he let me go? Because he finds my finger, so which finger did he find? It's the finger of my life. Ethiopia, մասնավոր պատճառը փախերով չարտերեն, և այդ չարտերեն փախերը առաջ, ուրեմն 1860-1880 թվականներուն եկած են մոտավորապես 20-30 հայեր, և մնացած են հոս, և չարտեն հետո ալ ունեցած են հայեր, որ եկած են մասնավորապես գտնվում են 40 որդիները, որ թագավորը կացել է Երուսաղեմ, և իրենց որդեգրերը և բերերը Եթովպիա։ Եվ ադգե հետո այլ ունեցած ենք Բերութեն, Եգիպտոսեն, ուզանազան երկիրները հայեր, որ եկած են և կազմած են հայկական կոմյունիտին։ Եվ մեր կոմյունիտին եղած է մի ժամանակ մինչև 1500։ Իմին ընտանեկան պատմությունս շատ երկար է, իմին մեծ մորս հայրը եկած է Եթովպիա 1860 թվականներում, մեծ հայրս եկած է 1905 թվականին, մորս կողմ են, ուրեմն մեծ հայրս եղած է 40 որդիներ, և աս իմին ընտանեկան գաղափարությունս Եթովպիա մեջ բավական հետաքրքիր եղած է, որ Բողոս Մարգարյանը եղած է Մենելիքին խորհրդադու, իսկ իմին մեծ հայրս հորս կողմ են Աբրահամ Քյուրաջյանը եղած է Կանցաբա թագավորին անձամբ բանադին և իրեն անձնական խորհրդադուն։ Ուրեմն, վերջին մեծ շարժումը, որ դեղի ունեցավ հայկական կոմյունիտիի մեջ,
եւ քաղտեցին դեպի Ամերիկա, Կանադա, Եվրոպայի քաղաքներ, Ավստրալիա եւ երբոր կոմունիզմը եկավ հնգստու հայրը Մարիամին դարավարությունը ու ասկայնացուց ընդհանուր առմամբ հայերուն ունեցած դուները, իրենց ունեցած ֆաբրիկաները եւ իրենց ունեցած սարազան հարստությունները այս շրջանին ուրեմն ամենամեծ քաղաքում եղավ Էթիոպիայի։ Մի բան որ շատ գերեվի Եթովիոմեջ, Եթովիացի ժողովրդի լան աստվածավախ եւ զորավոր քրիստոնյա եւ ունինքան շուշտ 35-100 մահմեդական եւ աս քրիստոնյաներու եւ մահմեդականներու իրարու հետ ապրելու եւ համացայնելու ադ գարողությունը եւ անշուշտ իբրև ածնալորություն եթովացիները շատ կախնաբահ են, շատ կախնաբահ եւ գրնամսել որ ունին հավատարմություն, զորօրինակ վերին դուն այս օրգան երկուդիգիններ որ աշխատած են մեր դունի մեջ 45 տարի, 35 տարի եւ երբ որ ես կամ իմ ներպայումներս Կանադա ենք առածվոյի եւ եմեկ մտազումքի, ատա որևէ մեկ այսինքն մտահոգությամբ կցկենք մեր դունը իրենց, իրենք կդարավարեն այդ դունը իբրև իրենց դունը եւ մենք այդ հանով ունեցած ենք մեծ վստահություն ու սեր եթովացի ժողովրդի հանդեպ։
գինի, որ չի դուշմանի, այս աշխարհքալին, ինչ եք երածում, ոսկի եք դիզում, առան աշխարհում, ինչ եք երածում, մեր միլը որ գա, բոլորի համար, աշխարհ է հավասար. Ձարարի դրնստած, ծիրական կրկան, Անուշ երկելը ինչավոր պան է, ինչ եք երածում, ոսկի եք դիզում, բարև աշխարհում, ինչ եք երազում, մեր միլը որ կա, բոլորիս համար, աշխարհ է հավասար. Thank you.
Thank you.